Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Տոկիոյում ընթացող օլիմպիական խաղերում Հայաստանի ներկայացուցիչներից ըմբշամարտիկ Արթուր Ալեքսանյանը քիչ առաջ եզրափակիչ մարտում պարտվել է ու կորցրել է օլիմպիական ոսկին, նվաճելով այս խաղերում Հայաստանի առաջին արծաթե մեդալը։ Մինչ այս պահը հայաստանցի մարմնամարզիկ Արթուր Դավթյանի շնորհիվ Հայաստանը նրա շնորհիվ 1 բրոնզե մեդալ էր նվաճել եւ նախորդ օլիմպիական խաղերի հաղթող Արթուր Ալեքսանյանը ոսկե մեդալի գլխավոր հավակնորդներից էր համարվում։ Դեռ պայքարի մեջ է ոսկի մեդալի մեկ այլ հավակնորդ ծանրամարտիկ Սիմոն Մարտիրոսյանը, նա քիչ առաջ հաղթանակով է ավարտել մրցման առաջին վարժությունը։ Նոր խորհրդարանի ձևավորումից հետո վարչապետի պաշտոնում վերանշանակված Նիկոլ Փաշինյանն այսօր շարունակում է ձևավորել իր կաբինետը։ Կան եւ վերանշանակված նախարարներ եւ նոր անուններ կառավարության կազմում։ Ինչպես օրինակ Մարդու իրավունքների նախկին պաշտպան Կարեն Անդրեասյանը արդեն որպես արդարադատության նախարար։ Փոխվարչապետերից Տիգրան Ավինյանը հեռանում է պաշտոնից, Մհեր Գրիգորյանը շարունակելու է աշխատել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակում է կառավարության ձևավորման աշխատանքները։ Նախագահ Արմեն Սարգսյանը Փաշինյանի առաջարկով փոխվարչապետ է նշանակել Մհեր Գրիգորյանին։ 49-ամյա Գրիգորյանը 2018 թվականի հեղափոխությունից հետո ԲՀԿ-ի քվոտայով էր նշանակվել այս պաշտոնում եւ մինչեւ օրս շարունակել է աշխատել Փաշինյանի հետ որպես փոխվարչապետ։ Փաշինյանի մեկ այլ որոշմամբ էլ նախկին Մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը նշանակվել է արդարադատության նախարար։ Դեռ հայտնի չէ ինչ պաշտոն կզբաղեցնի արդարադատության արդեն նախկին նախարար Ռուստամ Բադասյանը։ Մամուլը գրում էր պետք նախագահ դառնալու մասին։ Բադասյանը հիշեցնենք, մինչ արդարադատության նախարար նշանակվելը պետք փոխնախագահ էր։ Փոխվել է նաև ֆինանսների նախարարը։ Դեռ 90-ականներից պետական կառավարման համակարգում աշխատած Ջանջուղազյանին կփոխարինի էկոնոմիկայի նախկին նախարար Տիգրան Խաչատրյանը։ Առողջապահության նախարարությունը կշարունակի ղեկավարել Անահիտ Ավանեսյանը, արտակարգ իրավիճակների նախարարությունը Անդրանիկ Փիլոյանը, Քրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը Վահրամ Դումանյանը, էկոնոմիկայի նախարարությունը Վահան Քերոբյանը։ Զուգահեռ շարունակվում է ձևավորվել օրենսդիր ազգային ժողովի այսօրվա նիստի սկզբում հայտնի դարձավ ազգային ժողովի նախագահի 3 տեղակալների թեկնածուների անունները։ Նրանք են իշխանական խմբակցությունից Ռուբեն Ռուբինյանը եւ Հակոբ Արշակյանը, ընդդիմադիր Հայաստան խմբակցությունից Իշխան Սաղաթելյանը։ Նախ քննարկվեց Ռուբեն Ռուբինյանի թեկնածությունը, նրան ներկայացրեց իշխանական падգամավոր Արուսյակ Ջուլհակյանը։ 39-ամյա Ռուբինյանը ավարտել է պետական համալսարանի միջազգային հարաբերությունները, ուսումը շարունակել է Մեծ Բրիտանիայում եւ Լեհաստանում։ 2015-ից 16 թվականներին աշխատել է Արարատ News լրատվական կայքում, 16-ից 17 թվականներին աշխատել է Bedconstruct ընկերությունում որպես թարգմանիչ եւ զուգահեռ եղել է նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության մամուլի խոսնակը։ 2017-ից 18 թվականներին զբաղվել է գիտական գործունեությամբ։ Ապա 2018 թվականի հեղափոխությունից հետո Ռուբինյանը նշանակվել է արտաքին գործերի փոխնախարար, հետագայում ընտրվել ազգային ժողովի падգամավոր։ Ընդդիմադիր պատիվ ունեմ դաշինքի падգամավոր Աննա Մկրտչյանին հետաքրքրում էր Ռուբինյանի կենսագրության այն հատվածը, երբ նա գտնվել է Թուրքիայում։ Այս նույն իշխանությունը մեզ արդեն հրամցրել էր մի իրավիճակ, որտեղ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը կարող էր լինել թուրքի լրտես, օմեգա մականունը կրող, ինչը ըստ էության ենթադրում է, որ այդ ռիսկայնությունը կարող է պարունակել ազգային ժողովը, մասնավորապես այդ նույն իշխանությունը կարող է ազգային ժողովի այս անգամ էլ նախագահի տեղակալի պաշտոնում առաջարկել թուրքի լրտեսի, այսպիսի ռիսկեր ու վտանգներ ունենք մենք։ Ես 2017 թվականին թուրք ազգայնականի կողմից Ստամբուլում սպանված հայազգի լրագրող Հայան Դինքի անվան հիմնադրամի ծրագրի շրջանակներում մի քանի ամիս անցկացրել եմ, ավելի շուտ իրականացրել եմ հետազոտություն հիմնադրամի ծրագրի շրջանակներում Թուրքիայում եւ իդեպ երբեք դա չեմ թաքցրել, որովհետեւ Թավշյա հեղափոխությունից անմիջապես հետո փոխնախարար նշանակվելուց երևի 3 կամ 4 օր անց հարցազրույցում բաց ասել եմ, որ ես հեղափոխությունից առաջ այնտեղ էի։
Այս համատեքստում իշխանական պատգամավոր Արուսյակ Ջուլակյանն էլ հիշեց, որ Մկրտչյանի գործընկեր հանրապետական նախկին պատգամավոր Արմեն Աշոտյանն էլ Բաքվում է եղել։ Հիմա ինչ հարցրեց Ջուլակյանը շարունակելով։ Ինչ եք կարծում, արդյոք այստեղ նույնպես հնարավոր է ռիսկի արկայություն, որ պարոն Աշոտյանը անկախ իր կամքից հավաքագրվել է որպես Բաքվի գործակալ։ Տիկին Ջուլակյան, Տիկին Մկրտչյանը նոր պատգամավոր է, ես առաջարկում եմ ներողամիտ վերաբերվենք իր հայտարարություններին, որակում չկա նոր պատգամավոր եք, փաստ եմ արձանագրում։ Եվ ամեն ինչ լավ կլինի, շնորհակալություն։ Ազգային ժողովի նախագահի 3 տեղակալներից մեկի թեկնածությունը կարող է առաջադրվել միայն ընդդիմադիր խմբակցության կազմում ընդգրկված պատգամավորների թվից։ Ազգային ժողովի նախագահի տեղակալներն ընտրվել են գաղտնի քվեարկությամբ, պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ։ Հայաստան եւ պատիվ ունեմ ընդդիմադիր դաշինքները պատրաստվում են դիմել սահմանադրական դատարան, պահանջելով անվավեր ճանաչել ազգային ժողովի նախագահի պաշտոնում Ալեն Սիմոնյանի ընտրությունը, քանի որ քվեարկությանը չեն մասնակցել Հայաստան դաշինքից 2 պատգամավոր՝ Մեղրի եւ Սիսիանի նախկին համայնքապետեր Մխիթար Զաքարյանն ու Արթուր Սարգսյանը, որոնք մեղադրվում են պաշտոնեական լիազորությունները չարաշահելու եւ կեղծիքներ թույլ տալու համար։ Գործերն առնչվում են նրանց աշխատանքին համայնքի ղեկավարներ եղած ժամանակահատվածում։ Նախ դրա հնարավորությունը մենք ունենք, համապատասխան պատգամավորների քանակ ունի Հայաստան խմբակցությունը, եթե դրանք միանան նաև պատիվ ունեմը, իհարկե մենք միասին այդ դիմումը կձևակերպենք։ Խնդիրը առաջացավ երեկվա ամբողջ նիստի ընթացքի հետ կապված, որ տեսակ ինչպես կատարվեց փաստորեն ընտրությունը նախագահի, մենք վստահ ենք, որ դա տեղի ունեցել կանոնակարգի կոպիտ խախտման հիման վրա, չի կարելի ընտրություն անցկացնել բացառելով մյուս թեկնածուների մասնակցությունը եւ համարել, որ այդ ընտրությունները նորմալ, հավասար մրցակցային պայմաններում են եղել։ Նույնն է ոնց որ պատկերացրեք, ասենք գնում են կենտրոնական ընտրական հանձնաժողով գրանցելու թեկնածուներին, կենտրոնական ընտրական հանձնաժողովը գրանցում է այդ թեկնածուին, բայց իրան թույլ չեն տալիս, որպեսզի ինքը մասնակցի քարոզարշավի։ Այդպիսի իրավիճակ է ստեղծվել, ասինքն ազգային ժողովը հաստատում է իր առաջի նիստին, որ այդ անձիկ պատգամավոր են, բայց պատգամավորի լիազորությունները կասեցվում են ըստ էության։ Եվ սա բնականաբար աննորմալ վիճակ է, եւ այդ աննորմալ վիճակը մենք փորձեցինք շտկել, ասելով, որ նաեւ սրա հիման վրա ձեր ընտրությունն է լինելու անօրինական եւ իրականում այդպես էլ եղել է։ Հիմա մենք սահմանադրական դատարանից պահանջելու ենք այս պարզ հարցի պատասխանը։ Այն ինչ որ անհեթեթ կերպով մեզ դատախազությունն է իբրև թե մեկնաբանում, որ անձեռնամխելությունը հաղթահարել է կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Անձեռնամխելությունը պատգամավորի կարող է հաղթահարել միայն ազգային ժողովը։ Վերջացավ։ Պարոն Ռուստամյան, սահմանադրական դատարանից պահանջելու եք, որ ինքը քննի եւ որոշի։ Այսինքն մենք սահմանադրական դատարանից այս չիմանայեք ինչ է կատարվում։ Ինչ որ մի անհայտ գերատեսչության կողմից որոշվել է, որ պատգամավորը կարող է անձեռնամխելությունից զրկվի առանց ազգային ժողովի։ Եվ այս ընթացքը մենք պետք է համարել անհայտ է իմ համար։ Ո՞վ է դրա տերը, ո՞վ է սրա տերը, ո՞վ է ապացուցում, որ անպայման իսկապես հենց այն ինչ որ կատարվեց ճիշտ է։ Ո՞վ է սրա տերը կարող է լինել միայն իհարկե դատախազությունը ով է։ Դատախազությունը այս ազգային ժողովից բխող մարմինն է։ Ազգային ժողովը միակ առաջնային մանդատը ունեցող մարմինն է։ Իսկ խնդիրը։ Դե հիմա սահմանադրական դատարանը բնականաբար գոնե պետք է հարցին մոտենա իրավական տեսանկյունից, հարցին մոտենա ունիվերսալ ճշմարտությունները իմանալու եւ դրա վրա հենվելու տեսանկյունից եւ կարծում եմ հանրության համար շատ օգտակար կլինի հասկանալ։ Ի վերջո, այստեղ կատարվել է կամայականություն, որ պարզ խոսքով ասած բեսպրեդելա թե չէ։ Այսինքն, եթե մենք սա չկանխենք, սա անդադ կշարունակվի։ Ինչ է եղել այս 3 տարի։ Պատիվ ունեմ, դեռ չեք քննարկել միասին։ Նո պատիվ ունեմ, կարծում եմ իրենք նույն դիրքորոշման վրա են։ Հիմա այստեղ կոնկրետ միանալու հարցը ստորագրությունների հարց է, պատգամավորները կստորագրեն ձևաթուղթը, այդ ժամանակ արդեն կերևա։ Իրավական բես կրիզելը սահմանադրական դատարանը լիազորությունների շրջանակի մեջ մտավ հարցին մեկ, երկրորդը ինչ վերաբերում է ընդդիմության ազգային ժողովի պատգամավորների 1/5 իրավունքի եւ խմբակցության իրավունքի դիմել սահմանադրական դատարան,
ապա դա սահմանադրորեն իրենց վերապահված իրավունք եւ նրանք կարող են գնալ իրավական գործընթացը եւ այստեղ որից մեկնաբանության հարցներ չի կարող կդիմենք տեսնենք դիմումը կհասկանանք Պատգամավորների անձեռնմխելիությունը հաղթահարված է կալանավորված է։ Ես եմ ասում, ես եւ չեմ ուզում վերադառնալ մեր քննարկմանը շատ հակիրճ ասել եմ, որ եթե դուք բարձրացնում եք մի հաց, որը փորձում է օրինակ ընդդիմությունը վիճակել սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանի որոշում խոսենք Սահմանադրության բայց կետեր այս բանին այսքան այսպես իրավիճակ որևէ երկրում եղել է, երբ տեխնոլոգիաները որոնք առաջարկել հնարավորություն չունենան իրենց մասեր ուղղել եւ այլն պատգամավորների մասն տեսեք երբևիցե որևիցե երկրում նման իրավիճակ եղել է թե չի եղել սա էլ կապված վերլուծությունը պետք է անելու հասկանացնենք մեկ երկրորդը այն որ անձը հնարավորություն ունի ելույթ ունենալու դեռևս չի նշանակում որ նրա ընտրվելու իրավունքը խախտված է որովհետև դուք տեսաք որ երեք բոլոր առաջադրված տեխնոլոգիաների անունները ներառված էր քվյա թերթիկում եւ ըստ էության իրենց իսկ առաջադրողները չեկան եւ չքվեարկեցին իրավունքին քվեարկելու իրավունք տեսեք մենք չենք կարող բոլոր պարագայում երաշխավորել պատգամավորի քվեարկելու իրավունք որովհետեւ պատգամավորը կարող լինի ագործողման մեջ երկրորդ օրինակ հարգելի պատճառով բացակայի օրինակ կալանավորված պատգամավորների նիստերին բացակայել դիտարկվում է որպես հարգելի բացակա այս հարցի վերաբերյալ այս Սյունիքի մարզի երկու կալանավորված համայնքապետեր դիմել են վերաքննիչ դատարան վիճարկելու իրենց կալանավորման որոշումները։ Մեղրիի նախկին եւ Գորիսի ներկա քաղաքապետերն իրենց համարում են քաղաքական բանտարկյալ, քանի որ Հայաստան դաշինքի անդամներ են, ինչպես նաեւ առնչություն են ունեցել Փաշինյանի պատերազմից հետո առաջին անգամ Սյունիքի մարզ կատարած այցի ժամանակ հայհոյանքներով ու սպառնալիքներով ուղեկցված ակցիաներին։ Վճռաբեկ դատանից էլ իրականում որևէ մեծ սպասելիք չունեմ, հետագայում տեսնենք դատավոր ինչ որոշում կայացնի, բայց իհարկե մենք եթե այս ամեն ինչը բացասական ընթացք ունենա, նաև եվրոպական դատարան բողոք կներկայացնենք ու բոլոր հնարավոր միջոցներով հետամուտ ենք լինելու, որ բացահայտվի այս խախտումները, եւ ես վստահ եմ, որ այբենական կարգով մակագրություն չկա, եթե լիներ որևէ բան չէր խանգարում բերեին ներկայացնեին, մենք դատանում այս հարցն ենք բարձրացնում։ Տեսեք, դատարան նախագահն ունի ձեռքի տակ գործ, պետք է մակագրություն անի։ Ոնց է որոշելու այբենական կարգը։ Ուրեմն ունի ինչ որ փաստաթուղթ, ունի ելակետ, որտեղ նշված է, որ այս պահին նախորդ եղել է այսիշ դատավորը, հաջորդը սա է, չէ՞։ Եթե չունի, ուրեմն արդեն խախտումով է։ Եթե ունի, ինչի չներկայացվեց։ Դուք վստահ եք, որ այս Սյունիքի համայնքապետերի հետ տեղի ունեցած քաղաքական պատվերի շրջանակում է տեղի ունենում, թե այդ մարդիկ իրոք ընտրական։ Գիտեք, այստեղ կոռուպցիայի Մխիթար Զաքարյանի պարագայում ընտրական որևէ հանցագործություն չի մեղսագրվում, ընդհանրապես մեղսագրվում է վարչական իրավախախտում, որը որ արհեստականորեն վերածվել է հանցագործության, իսկ այն ինչ որ իրենք նկարագրում են որպես հանցագործություն, վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում մի քանի հոդվածներով շատ ուղիղ նկարագրված է որպես վարչական իրավախախտում։ Եվ եթե մենք պաշտոնատար անձի կողմից կատարված ցանկացած խախտում, եթե իրականում կա խախտում, սա ֆիքսենք, բայց եթե ցանկացած խախտում դիտարկենք որպես հանցագործություն, ուրեմն իմացեք, որ նույն այս պաշտոնյաները ովքեր որ աշխատում են, տեսեք, քննիչը մի ամբողջ քրեական գործ է քննում, դատախազը հաստատում է մեղադրական եզրակացություն, դատանում արդարանում անձը։ Լինում է սենց իրավիճակ։ Հիմա ինչ պետք է ասենք դուք, որ խախտում եք արել հանցագործություն արեցիք, չէ, չենք ասում, չէ, եթե իրականում հանցագործության հատկանիշներ չկա, այս դեպքում էլ չկա։ Այս դեպքում կա վարչական իրավախախտման նկարագրություն, որը մենք նույնպես վիճարկում ենք, բայց վարչական իրավախախտման համար անձին կալանավորել չի թույլատրվում։ Էլ չեմ ասում այն բոլոր խախտումները, տեսեք, Սյունիքի մարզային ոստիկանությունը, տեսեք ինչ եմ ասում, տեսախցիկները առած, կեղծիքով փորձել է հիմքեր ապահովել, թե իբր Մխիթար Զաքարյանը չի ստանում ծանոթագիր կամ իրենք չեն կարողանում այդ ծանոթագիրը տալ։ Եթե սա արել են, մնացած հետևությունները թողնում եմ ձեզ։ Ծանոթանանք նաև այսօրվա միջազգային լրահոսին։ Իրանի նորընտիր նախագահ Էբրահիմ Ռայիսին այսօր ստանձնել է պաշտոնը ինաուգուրացիայի արարողությանը ներկա են եղել Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեին, պաշտոնավարումը ավարտած նախագահ Հասան Ռոհանին եւ Իսլամական Հանրապետության այլ բարձրաստիճան ղեկավարներ։ Կարծր դիրքորոշմամբ հայտնի Ռայիսիի հաղթանակը հունիսի 18-ի նախագահական ընտրություններում կարող է բարդություններ առաջացնել միջուկային հարցի շուրջ Իրանի եւ միջազգային գերտերությունների բանակցություններում։ Իրավապաշտպան
պաշտպան կազմակերպությունների փոխանցմամբ Ռայիսին հաղթել է ընտրություններում, որոնց չեն մասնակցել որակազրկված թեկնածուներ, ովքեր կարող էին լուրջ մրցակիցներ լինել։ Today, we hit 70% of adults with at least one Միացյալ Նահանգների չափահաս բնակիչների մոտ 70%-ը ստացել է կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի առնվազն 1 դեղաչափ։ Ըստ վիճակագիրների 4 չափահասներից 3-ը պատվաստվել է։ Այդ տվյալները 3 հրապարակել է ԱՄՆ առողջապահության նախարարության առընթեր հիվանդությունների հսկողության եւ կանխարգելման դաշնային կենտրոնը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի նպատակն էր հուլիսի 4-ին ԱՄՆ անկախության օրը հասնել պատվաստման 70%-ի շեմին, սակայն գործընթացը ձգձգվել էր պատվաստման հանդեպ բնակչության որոշակի հատվածի անվստահության հետևանքով։ Բայդենի կարգադրությամբ դաշնային բոլոր պաշտոնյաները, տրանսպորտի համակարգի աշխատողները եւ մի շարք այլ ծառայությունների աշխատակիցներ պետք է պատվաստվեն կամ ստիպված կլինեն պարբերաբար ստուգումների ենթարկվել։ Նյու Յորքի նահանգապետ Էնդրյու Քուոմոն ասել է բնակիչներին, որ նրանք կամ պետք է պատվաստվեն կամ ամեն շաբաթ ստուգվեն։ Մի շարք նահանգներում, այդ թվում կորոնավիրուսից առավել տուժած Լուիզիանայում, իշխանությունները վերականգնել են դիմակ կրելու պահանջը։ Բելարուսի օլիմպիական թիմի ներկայացուցիչ Վազորդ Կրիստինա Տիմանովսկայան, ով հրաժարվել է վերադառնալ հայրենիք, գտնվում է Տոկիոյում Լեհաստանի դեսպանատանը։ Վաղը նա Տոկիոյից կմեկնի Վարշավա։ Լեհաստանի արտաքին գործերի նախարարությունը մարդասիրական վիզա է շնորհել Տիմանովսկայային։ Ճապոնիայի արտգործնախարար Տոմիշիցու Մոտեգին Տոկիոյում լրագրողներին փոխանցել է, որ Բելարուս մարզուհու անվտանգությունը երաշխավորված է։ Տիմանովսկայան այս պահին անվտանգ վիճակում է, բայց հաշվի առնելով այդ խնդրի բարդությունը ես որևէ այլ մեկնաբանություն չեմ կարող անել, ասել է արտգործնախարարը։ 24-ամյա մարզուհին երկուշաբթի օրը պետք է մասնակցեր կանանց վազքի 200 մետր տարածության մրցույթին, սակայն բելարուսական թիմը կիրակի օրը չեղարկել է նրա հայտավորումը եւ նրան փոխադրել է օդակայան Բելարուս վերադարձնելու համար։ Մարզուհին օդակայանում իր վիճակի մասին տեղեկացրել է ճապոնացի ոստիկաններին, ասել է, որ իրեն իր կամքին հակառակ ուժով փոխադրել են օդակայան, ինչից հետո ոստիկանները նրան պաշտպանության տակ են վերցրել։ Բելարուսի մարզիկների համերաշխության հիմնադրամ հասարակական կազմակերպության ներկայացուցիչը ասել է, որ Տիմանովսկայան ամենայն հավանականությամբ ապաստան կխնդրի Գերմանիայում կամ Ավստրիայում։ Այս ժամին այսքանը, ուղիղ եթեր կվերադառնանք ժամը 18-ին։ Տեսություն։